Օթային առաքումների միջոցով կենսական անհրաժեշտություն ունեցող նյութերը առաքվում են Իրաքի հյուսիսում իսլամի զինյալների առաջխաղացման հետևանքով փախստական դարձած տարածաշրջանի կրոնական փոքրամասնությունները ներկայացնող բազմաթիվ մարդկանց։ Միացյալ Նահանգների օթուժն այս ընթացքում հարվածներ է հասցնում Իրաքի հյուսիսային Իբրիլ քաղաքը վտանգող իսլամի զինյալների դիրքերի ու ռազմական սարքավորումների ուղղությամբ։ ԱՄՆ-ի նախագահ Բարակ Օբաման սակայն բացառել է Իրաքում ԱՄՆ համակային ուժերի ներգրավվածության հնարավորությունը։ Պետք է երաշխավորենք, որ Իրաքի և Լևանտի իսլամական պետությունը չձեռնարկի այնպիսի գործողություններ, որոնք կարող են մահացու հարված հասցնել Իրաքին։ Այս խնդրի լուծումը սակայն ժամանակ է պահանջում, ասել է նա։ Մեծ Բրիտանիայի արտգործնախարար Ֆիլիփ Հեմոնդի համաձայն, Բաղդադին վերջիվերջո անհրաժեշտ կլինի գտնել քաղաքական լուծում։ Ակնկալում ենք նոր կառավարության ստեղծումը, որը պետք է լինի երկրում առկա խնդիրները լուծելու ներուժ ունեցող ներկայացուցչական կառավարություն, ասում է նա։ ԱՄՆ-ի կոնգրեսում նախագահ Օբամայի քննադատների համաձայն Իրաքում ներգրավվածությունը կատարվել է չափազանց ուշ։ Իրաքում տեղի ունեցող իրադարձությունները կրկին վկայում են Օբամայի և Քլինթոնի արտաքին քաղաքականության ձախողման մասին։ Ոգևորիչ է այն փաստը, որ նախագահը վերջիվերջո որոշակի առաջնորդություն է դրսևորել, լուրջ ընդունելով Իրաքի և Լևանտի իսլամական պետության կողմից ներկայացվող վտանգը, ասում է հանրապետական սենատոր Թեդ Քրուզը։ Իրաքը, սակայն, Ամերիկայի ուշադրությունը պահանջող միակ թեժկետը չէ։ Ուշադրության կենտրոնում Իրաքն է, սակայն աշխարհում առկա են բազմաթիվ ճգնաժամեր։ Հասկանալի է, որ Իրաքի և Լևանտի իսլամական պետության հետ կապված իրավիճակի արմատները ձգվում են Սիրիա, նշում է Իրաքում ԱՄՆ-ի դեսպան Քրիստոֆեր Հիլը։ Լրատվամիջոցները այս ընթացքում շարունակում են լայնորեն լուսաբանել Իրաքի և Լևանտի իսլամական պետության զինյալների գործողությունները։ Վերջինները սպանդում են, որ իրենց դրոշը օրերից մի օր կբարձրացվի ԱՄՆ-ի սպիտակ տան վրա։ Արմեն Հովանեսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։